ciam lavaroc. Sărpo avedaranis Iisusi Christosi, vorăs hovanu. Doare de las, Doamne! Ros home! Pasea să vad! Eren med Iisus Christos, Iisus tarția legav, Calilia igana calacă, Urciură ipohazer, Baladagan martmagar, vorum vortin ivanter, Gaparnaiumi mec, Anigayet leset, te Hisus, Hriastanen kalilia egaze, Knat Hisusi mod, Yevavacet, vor Gaparnaium yerta, Yev pjeshke ir vortin, vor mahamertzer. Հիսուս սավանոր, մինչև որ նշաններ և հրաշքներ չտեսնեք, բիդի չհավատաք, բալադագանը սավ, դեր երթանք, քանի դագավին սավագս չէ մերած, Հիսուսը սավ, քնա, զավագտ ող չէ, բալադագանը հավատաց Հիսուսի խոսքին ու քնաց, Մինչ կերթար իր ձարաները թիմավորեցին զինք և ավետեցին սելով, դղատ արող չացավ, որ ժամում աբակինեցավ զավագս, հարցուց բալադագանը ձարաներուն, անոն բադասխանեցին, երեկ գեսորե ետ ժամը մեգեր, երդակությունը կնաց, Այն ադեն հայրը անդրադարձավ, թե ճիշտ այն ժամուն էր, երբ Հիսուսը սավ իրեն, քնա զավագդ ողջ է, և ինք ու իր ամբողջ ընտանիքը հավատացին, ասի գա երկրորդ հրաշքներ, որ Հիսուս գադարեց հրյաստանեն, Գալիլեայի գազեն։